Կորոնավիրուսի թելադրած պայմաններում Հայաստանում ախտահանիչ նյութերի արտադրողներն ավելացրել են հզորությունները, եթե դեռ անցած ամիս այս շուկայում ապրանքի պակաս էր նկատվում, հիմա նույնիսկ հնարավոր է արտահանել։ Նաև ալկոգել և այն մյուս պաշտպանիչ միջոցները անհատական, որը կունենանք որոշակի ծավալներ, այսինքն և լիազոր մարմնի այս պարագայում առողջապահության նախարարության թույլատվության պարագայում հնարավոր կլինի իրականացնել։ Կորոնավիրուսով պայմանավորված ԵԱՏՄ-ն որոշ ապրանքների մասով զրոյացրել էր նաև երրորդ երկրներից ներկրման մաքսաձեռցումը։ Ներկրման հետ կապված Պեկում արդեն թվեր են հրապարակում։ Հիմնական օգտվողները ներմուծողներն են։ ԵԱՏՄ-ում մաքսաթուրքի զրոյացման վերաբերյալ երկու որոշում է կայացվել՝ պարենային և դեղագործական ապրանքների մասով։ 50 տնտեսվարող ընդհանուր առմամբ արդեն տնտեսել է մոտավորապես 40 միլիոն դրամի չափ գումար մաքսաթուրքից ազատման արդյունքում։ Այս պայդրությամբ արդեն մոտ 12 կամ 13 կազմակերպություն, եթե չեմ սխալվում, օգտվել է այս արտոնությունից, ընդհանուր առմամբ մոտ 15 միլիոն դրամի մաքսաթուրք այս բժշկական ապրանքների համար չի մուծվել։ Ձեռներեցները հնարավորություն են ունեցել խնայած գումարները նորից ներդնել բիզնեսում, ասում է ՊԵԿ նախագահի տեղակալը, թեև պարենային ապահովության հարցում ԵԱՏՄ-ն համարվում է ինքնաբավ, ասում է էկոնոմիկայի նախարարի տեղակալը, բայց եւ այնպես զրոյական մաքսաթուրքը հնարավորություն է ընձեռում խուսափել այսպես կոչված զգայուն ապրանքների հնարավոր գնային բարձրացումից։ Ենթադրենք պայմանականորեն, որ կա մեծ պահանջարկ և ԵԱՏՄ շրջանակում մենք չենք կարող ապահովենք այդ պահանջարկը, մենք կբավարարենք մեր պահանջարկը երրորդ երկրից և հնարավորինս կխուսափենք այն հնարավոր գնային թանկացումներից։ Մեղմացվում են նաև արտահանման սահմանափակումները, եթե ԵԱՏՄ-ում լինի որևէ արտադրանքի ավելցուկ, կթույլատրվի նաև արտահանել, սակայն լիազոր մարմնի թույլտվությամբ։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։